Արագ էր մեր տեմպը, դրա համար շատ չենք խոսացել կոնցեպտի մասին։ Բայց քանի որ մեր հարազատ կոնցեպտի շարունակությունն է, ես կարծում եմ շատ հեշտ ա լինելու ադապտացվել իրան։ Ինչն է մեր գլխավոր առանձնահատկությունը։ Քանի որ մենք եկել ենք ձևավորված ավանդույթներով փողոց, առաջի անգամ Կողբացիում մենք ենք ավանդույթները ձևավորել։ Այնտեղ ով գալիս էր, հարմարվում էր մեր ավանդույթներին։ Մենք հիմա եկել ենք ձևավորված ավանդույթներով փողոց, պետք է այդ ավանդույթները հարգենք, առնվազն վնաս չտանք։ Դրա համար մենք որոշում ենք կայացրել, որ ի տարբերություն Կողբացի, մեր գինու մենյուն ավելի հարուստ է լինելու։ Հարուստ է լինելու ոչ թե քանակով միայն, այլև խաղողի տեսակներով, տարածաշրջանային բազմազանությամբ եւ այլն։ Հիմա մի քիչ նախնական է այդ մենյուն, բայց հələ դեռ կձևափոխվի եւ ավելի գինու փողոցին համապատասխանա։ Երկրորդը տապակայի վրա շեշտադրումն է։ Դա իր անվանումն է։ Ինչ ենք մենք այդ արել, որովհետեւ մաթեմատիկական բան ենք հաշվել։ Քանի որ մեր հյուրերը սիրեցին այդ ուտեստը, սիրելուց հետո ստիպեցին մեզ ստեղծել նաև նոր տեսակները տապակա Արմավիրի, մենք հիմա ստեղծում ենք արդեն նոր պրոյեկտ հատուկ Արմավիրի համար։ Ինքը, այսինքն ուղղությունը մեր դա է լինում Քամանչայի։ Երրորդը մենյուի փոքրությունն է, որը առաջին հերթին պրակտիկ խնդրից է գալիս, քանի որ ստե պուճուր է, արտադրողականությունը մեր փոքր է, մենք ավելի սահմանափակ մենյուով ենք անում։ Բայց դա ոչ թե մեր մինուսն է, այլ մեր առավելությունն է։ Սաղ աշխարհը գնում է մենյուների կրճատման, որովհետև ժամանակակից մարդը ժամանակ չունի այդքան մեծ թերթի ընտրություն կատարի, պլակատներ կարդա եւ այլն եւ այլն։ Երկրորդը մեր առավելությունն է, որովհետև մենք Կողբացի վրայի սերուցքը հավաքել ենք, բերել ենք, ներկայացնում ենք ստեղ։ Մենք ներկայացնում ենք սերուցք, լավագույնները։ Էսա մեր կոնցեպտը։ Խուրջին քալագոշ կավելացնենք ընթացքում, էդ էլ կլինի մեր հավելյալ ինֆորմացիոն առիթները ստեղի հյուրի համար։ Բերենք այն մարդկանց, ովքեր գնահատում են սերուցքը, գնահատում են գինու կուլտուրան, գնահատում են հեշտ ընտրությունը, գնահատում են մեր էմոցիոնալ սպասարկումը։ Էսա մեր կոնցեպտի իմաստը։ Ի գործ։ Դե ի գործ, ժողովուրդ ջան, մերսի շատ։